Ես նոմադիչ եմ։ Ակլուր եմ ոտ։ Այմամ, դե դու էլ հետո կմորթեիր այդ ակլորին, էլի, ժամանակ գտար։ Այդ ի՞նչ տարբերություն երբ մորթեին։ Էլի փչացա։ Ի՜, մատդ ո՞նց է։ Լավ այդ հեջ։ Լուսինե ջան, ջուր խմի։ Լուսինե, խմի։ Հանց ուրողը չի ասել։ Ջուրը խմի։ Ակո համար ինչ տարբերություն, ուրիշ ակլոր ծուղրուղ ու կասի, թե հենց ես մեկին էի դուրսում։ Համել հավ չես կերը կյանքում։ Կերել։ Բկարող մտածում ես հավերը ծառի վրա են աճում։ Ինչ որտեղ մեկը մորթում է այդ հավերին ու ուղարկում է խանութներով։ Այդ հասկացանք, բայց ես մեկին անձամբ էի ճանաչում։ Այ մարդ գնա գործիդ, հա։ Ասում ակլորին անձամբ էի ճանաչում։ Ինչ չենք լսել, էլ լսեցինք դո։ Սենց որ լինի, իմ բոլոր ծանոթ ակլորներին ու հավերին մամաս սպանելա։ Լավ, արի գնանք մանկապարտեզ։ Հա։ Հա, դե շինանյութ եկելա, գնանք կարգավորենք։ Ո՞տը ո՞նց է, Լուսինե։ Ակլորի վզից լավ է։ Հոպա, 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 ինչ էր սկայուննա, դեմ ակլորին անձամբ էի ճանաչում։ Դե լավ, դե կյանքում առաջ անգամ է երևի տենց բան տենում, շոկի մեջ է։ Դու էլ հոգեբան դարձար գլխիս ու արևիս։ Հաց կսարքես կուղարկես, մամա։ Լավ, ասեցիր։ Գնացինք։ Գնացինք։ Thank you.
Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներեք, չէիք ասի Լեռնաբերդ գնացող ավտոբուսը որտեղ է կանգնում։ Լեռնաբերդ։ Չէ, չգիտեմ, աղջիկ ջան։ Խաչիկ մի ոպե արի, հա։ Մեր աղջիկը Լեռնաբերդի ավտոբուսն է մանգալի։ Կարող է իմանաս։ Չէ, չգիտեմ, բայց կա՞ տենց ավտոբուս։ Հա, ոնց չկա։ Գյուղա չէ, մարդիկ են ապրում այնտեղ։ Այդ ռազմիկի գյուղն է։ Չէ, ռազմիկը էլ Լեռնաբերդն է։ Հա, ճիշտ է։ Բայց հաստատ Լեռնաբերդ է։ Հա, հաստատ հիշում եմ Լեռնաբերդ անունը։ Աղջիկ ջան, մտիներ, ոնց ա վաճառին ասա, նա քեզ կասի։ Լավ, շնորհակալ եմ շատ։ Նորմալ աղբերը դու տեսավ, ձեռքից չես փրկել։ Ինձ այս բանը դու չի գալիս։ Ինչի՞։ Դեռ որտեւ եթե սենց արեցինք, պատը պետք է քանդենք, անիմաս ժամանակ ենք վատնելու։ Իսկ որ քանդենք, ավելի ընդարձակ կլինի սենյակը։ Ինձ պետք է անցնեմ մի հատ ընթերցանության սրահը լինի, որ գոնե գյուղի ջայլները գան, գիր կարդան, չգիտեմ, գրական քննարկումներ անեն։ Հա, ի՞նչ, մեր գյուղում գիրք են կարդում, չգիտեի։ Ես բան ասացի։ Դրա համար մտածում եմ, որ մի հատ էլ տենց տեղ լինի, ասենք ավելի շատ քննարկումներ անեն, ավելի շատ գիրք կկարդան։ Ճիշտ չէ՞։ Հասկացանք, պատը չենք քանդի, սա էլ կլինի ընթերցասրահը։ Գոյես։ Կարելի է փուֆեր դնել։ Ինչ էր դնես։ Փափուկ բասկաթոր։ Պարկերի նման։ Չես տեսել։ Լավ, չգիտեմ ինչ ես ասում, գույքի մասին հետո կմտածենք։ Հիմա անցնենք գործին։ Լավ, ես կանգնեմ։ Պիտի մեզ ավտո կանչենք, ես սաղ դատարկենք, սենց գործներս երկուս ենք անում։ Ոչինչ, եթե կհասցնենք։ Հա, հեշտ ես ասում, էլի քեզ ինչ կա։ Սա մի ամսից գնալու ես բանակ, սի կարողան մանկապարտեզը պատրաստ չէ լինի։ Ապեր Վարդանն ասեց կհասցնենք լերի։ Հա դե բանը ասել է, էլի սրտիտ մոտս ընդունել։ Բարև ձեզ։ Բարև։ Դու ուլը չես գնացել։ Չեմ գնացել, Լուսին ուրա։ Տեզ մարդ չկա ստե։ Ով կա ստեղ։ Լուսին է կա։ Լուսին են ուրա։ Քեզ ինչ։ Ես քո հավեսը իսկականից չունեմ հիմա։ Ներս նա գնա։ Տենց ես լուրջ թվում էր, որ ես չգիտեմ արա Լուսինեն որտեղ է։ Մոսո ջան, ասեցի կռիվ չդառնար։ Մեծացել է, հարցեր ա լուծում։ Վերցրու։ Մտածում եմ մանկապարտեզինքից մի հատ էլ մանկական սենյակ լինի, զարգացման կենտրոն, որտեղ որ նախադպրոցական տարիքի երեխեքը կարան գան, ուրախանան, հեքիաթներ լսեն։
Ինչ։ Հեջ։ Ուղղակի ինձ մեծ սիրով ես խոսում այդ ամեն ինչի մասին։ Զուտ։ Դե որ մտածում եմ գյուղի երեխեք ինչքան լավ ժամանակ կարան ունենան, ես էլ եմ ուրախանում, ոգևորվում եմ։ Արա հորս արա ես ուրեմն ընկե, ես արա։ Սկուշ մի բան չլինի։ Վարյուրց ես։ Չես գնացել։ Առանց քեզ հաջողանելու։ Հաջող։ Կայֆը պատես էլ նմրես։ Ձերս առնում ինձ։ Չէ ճշտով, այսքան ժամանակ երեք շփվենք, ապագայի մասին խոսանք, պլանները կառուցենք, սենց անիմաստ բաների համար հաջող, սենց հեշտակը մտա ամեն ինչ։ Ես գնամ ասային օգտեմ, դու արագացրա, արի։ Շուտ արի։ Քեզ ասում շուտ արի, ինքը բոլորին էստե ասում, հա, ասի չի ինքնա։ Մենք ստեղ աշխատում ենք, դու խանգարում ես։ Կարաս մի հատ ինձ նայես։ Ինձ աշկերիս մեջ ուրիշ ինչ է։ Ես նույն տղան եմ, չէ՞, նույն վայրն եմ, ու մենք իրար սիրում էինք։ Մեր մեջ ինչքան գիտեմ, բան չի փոխվել։ Իմաստը այդ տենց է, թե չէ։ Ես քո սերը չեմ հասկանում։ Տեսածիցս հետո իմ սերն էլ չեմ հասկանում։ Չնի՞ դու ես գյադուն ես հավանում։ Դու ուտ եկել է, հա՞։ Լաբիկն է։ Ում ես որ գալիս ինձ սաղին ասում ա, դու կանգնի, դու էլ, դու պզի, բան, ասի չէ էլ գյուղի։ Վարդան է։ Հա, Վարդան։ Դու աննորմալ ես։ Չեմ աննորմալ։ Մի հատ ինձ նայում ու Վարդանին։ Քեզ նայելով եմ ասում, ես շատ իմանայի, որ դու գալիս ես փլած շենքում քարես կոմենկում տանես։ Քեզ ամեն ինչ սպասում եմ, լսի։ Պաճառները քո մեջ փնտրի։ Ինչի՞։ Իմ համար տա հաճային, ինչ դու արել ես։ Դες լավ կլինի գնաս։ Լավ լուսքել միջապազանցու էլի։ Քանի դեռ մեղմ եմ ասում։ Ճշտով։ Լուսո։ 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 Ահ։ Ինչ է ահ։ Ուզեր բան նրեցի որ ահ։ Որ է խփի լուսի, էի։ Ո՞վ է խփել։ Ո՞վ է խփել։ Ո՞տեղ ես։ Բախի խփել։ Դեղը դու ի՞նչ ոչ մտի չի խփել։ Միրապե չի խփել։ Ո՞վ է խփել։ Արի բա։ Նորմալ գնացի։ Դո ինքը գնա։ Մի խառնվի ասում եմ։ Ախպեր մեր գյուղը, չի մեր գյուղն է, մեր շենքն է, մեր շենքի ճարտարապետն է, ինքը մեր շենքի ինչն է։ Ես ասել եմ ինչն է։ Ինչն է։ Լուսո։ Մի հատ բոլորդ լռեք։ Ներվայնացա։ Չես գնում։ Ասացի առանց քեզ ոչ մի տեղ դժվար է դա հասկանալ։ Ուրեմն գնա տղաներին օգնի։ Տղաներին ինչ օգնեմ, նորմալ անում են սա։ Արի քար թափի։ Դե չես կարա, շատ նուրբ ես։ Կարամ ու նուրբ չեմ։ Եթե մնում ես այստեղ, պարապ չես մնում։ Հա, պարապ չեմ մնում, որոշած է։ Ինչ ապը, ինչ ենք անում, լավ է։ Ասեմ, չէ, ինչ կա։ Հեսա նա ինչ օրն եմ գսում։ Շունը հացը ձերը չի վերցնում։ Լավ, տակ գնա։ Ո՞նց է ոտդ։ Հա՞։ Ոտդ ո՞նց է։ Հա։ Լավ է։ Արջին յուղը օգնեց։ Դե կխնդրեմ մի քիչ էլ կտան։ Գնացինք։ Հա, The V Company, նորաբաց կենտրոն Գլենդելում, երկրում բացառիկ համարվող կրայոթերապի, Novotor, Normatec Plus Pro եւ Cryoskin տեխնոլոգիաները մեկ կտուրի տակ։ The V, խորը սառեցման եւ ուլտրակարմիր լույսի պրոցեդուրաների շնորհիվ ամենակարճ ժամանակում ամրապնդեք ձեր իմունային համակարգը։ Կարգավորեք արյան շրջանառությունը, ազատվեք մարմնի ցավերից, անցանկալի ճարպերից եւ կնճիրներից։ The V Company, պահպանեք առողջությունը, գեղեցկությունը, երիտասարդությունը եղեք ինքնավստահ։ 2015 թվականից մեկնարկեց Arm Music հեռուստարադիոընկերության պաշտոնական հեռարձակումը։ Արդեն հեռարձակվելով 107.5 HD3 High Definition անիկով Arm Music-ը հայկական լավագույն ռադիոկայանն է։ Միանալով Arm Music Radio-ին դուք ոչ միայն կլսեք հայկական լավագույն հիթերը, լրատվական թարմ թողարկումները, արդի մեկտաբանությունները, Ռաֆայելի եւ Դերենիկի հեղինակային դեմ դիմաց շոու ծրագիրը, սիրված DJ-ների կենթանի non-stop կատարումները, այլ նաեւ հնարավորություն կունենաք հաղթելու մրցանակներ ընդհուպ մինչև ավտոմեքենա։ Հրաշալի է, այս ամենը Arm Music Radio-ին, լավագույն հայկական ռադիոկայանի եթերից։ Միացեք Arm Music 107.5 HD3, լսեք, վայելեք և հաղթեք։
Բացեք, խնդրում եմ։ Խնդրում եմ։ Բարև ձեզ։ Բարև։ Ինձ Լեռնաբերդ գյուղի տոմսա պետք, ասեք ավտոբուսները որտեղից են գնում։ Գնաց կա, ավտոբուս չի։ Հա, ոչինչ, թող գնաց լինի, տոմս կտակ։ 1500։ Ստացեք։ Բարի ընդմիջում։ Շնորհակալ եմ։ Սար ոնց են տեղերքը կպած։ Ապրեն իրակ, ապրեն իրակ։ Ես մտքերի մեջ ես, բանայլ է։ Դե մի բան ասա հասկանանք այմ արդ։ Դե երեխու համար հնլի, սոնայիս որ պտի Մոսկվա ուղարգի։ Հա դե եղավ պրծա, չղայնացել էր մի բան ասեցիր, օգրակը չես ընկել։ Տղես էր զանգել, ասում է եթե նենց իրավիճակը որ գտնում ես, պտի երեխին գա Մոսկվա, ես երկու օր տոմսի հարցը կլուծեմ ուղարկի տողը։ Բա ասա իր միտքը փոխել ես։ Միտքս փոխել եմ, որ սահմել։ Լուրջ ուզում ես երեխուն ուղարկես։ Այնպես մենք ամեն ինչ ունենք, որ ջայրները մնան գյուղում, գյուղը շենացնեն, իսկ դու զորը ուղարկում ես Մոսկվա։ Բա դա բան է։ Ես էլ եմ ուզում, որ մնա, բայց չի կարա մնա, ես բան չեմ հասկանում, աղջիկ երեխա է, աղջիկ երեխուն մեր ապետ, Սամվել ջան։ Իմ հետ ոչ կիսվում է, ոչ բան եմ հասկանում, մոլորված եմ, ախր հետ են տարիքն է, որ աղջիկը մոր խորհրդի կարիքն ունի, որ հետ կիսվելու կարիք ունի, ես ինչ Սարուճոլում մեծացած մարդ եմ, ես ինչ կարամ եմ։ Այդ էլ ես ճիշտ ասում։ Ուրախացել էի, աշխարհով էի եղել, ասի լավ է, երեխան ուզում է գյուղում մնա, կողքս կլնի, ուզում է Հայաստանում մնա, բայց ասել ես իրեն։ Մենք սա մի ամսում կհասցնենք։ Եթե սարս կպնենք, նորմալ աշխատենք, հաստատ ավելի շուտ էլ կհասցնենք։ Դու ինչ ես պարապ կանգնել, գնա աղջիկին օգնի։ Հերկորից բանվորները կգան, ամեն ինչ կանեն։ Ու հերիքա վրա մնաց գաս։ Ինչ ես քեզ տանջում։ Մի երկու հատ մեշոկ այս կոմենքում տարել, արդեն շունչը փչում է։ Ոսակ դու ես մեղը, բրորա։ Մի հատ մեշոկը լցում տալիս է ձեռը, յոթը կրոք շենքով փռում ենք։ Վերջում նոր որոշումը որ դնենք, յանի դեմիս չգիտի։ Դու դեմիսը գիտես, որ պիտի դնենք։ Երեխե կանուշիկը բերերի վի բերեց, եկեք։ Աշկերի դեմը սև ծավ դու։ Գնաց։ Եթե լավ է, լավ աստեղ։ Ինչո՞վ օգնեմ։ Արի, ամեն ինչ պատրաստ է, արի նստի։
Մաման ասել է ոչ մի բան հետ չտանեմ, ամեն ինչ պետք է ուտենք։ Ապրես։ Նիկա։ Երևի ցանոթ ակլորա տեսել։ Ինչո՞ աշիվա, որ չի սիրում հավ։ Չէ, շատ-շատ է սիրում։ Ուղի քեզը տեսել է մաման ոնց է ողջ առողջ, ակլորին մորթուն վախեցել է։ Լավ, գերե, գերե։ Ռուս։ Խմի։ Խմի։ Հասկացանք, ապրես։ Թե։ Հելը քո հետ շատ բաներ պետք է լինեն, որ հասկանաս, որ դու գյուղի ման չես։ Ստեղ դու երկար չես մնալու։ Լսի, քեզ թվում է հարցը գյուղն է, որ գնացինք Երևան, ներելու եմ քեզ ու միասին լինենք։ Վետ դրանք չգիտեմ, բայց հա, հենց հարցը գյուղի մեջ է։ Երևանում դեռ ուրիշ մթնոլորտ է, դու այդ ֆոտոները, որ ընդ տեղ տեսնիր, հենց ռեակցիա չէիր տալու։ Իսկ կարող է ճիշտ է այս արձագանքն է։ Ընդհանրապես կարող է ճիշտ է, որ ես էստեղ եմ։ Չէ, կարող է հենց այդ սխալը, գիտես։ Ու ճիշտ այն է, որ քեզ թվում է, թե ջայլները քո ընկերներն են նոր։ Ես քեզ ասեմ, ահա ուլին, իրանք իմ կարծիքով նույնիսկ թքած ունեն քո վրա։ Նստած հաց են ուտում։ Հրավա դու ես սոված, Լյուս ջան։ Մի հատ գան, հարցնեն, չէ՞։ Լսի։ Հա։ Իսկ քեզ թվում է, ես էստեղ եկել եմ ընկերներ փնտրելու։ Դե բայց ինչի՞։ Ես իմ կամքով չեմ էստեղ։ Իրանցից ոչ մի սպասելիք չունեմ, նենց որ իմ համար նորմալ է։ Հաստատ։ Լյուս ջան, ո՞նց ես զուզվեցիր։ Ոչինչ։ Գոնե եսկեր, հա, սովա չմնաս։ Ապրես դու։ Հեսա կգա։ Բարև ձեզ։ Բարև։ Կներեք, չեք ասի Լեռնաբերդ գյուղ ո՞նց գնամ։ Ես ինչ իմանամ։ Ո՞նց։ Ես հիմա Լեռնաբերդ գյուղի մոտակայքում չեմ։ Չէ, Լեռնաբերդը ոնց որ Լոռվա մարզում է, Շիրակի մարզն է։ Հա՞։ Բայց ինձ էս տոմսն են վաճառել։ Ինչ ասեմ, տարեք հետ տվեք։ Կոլլեկ, հա։ Ուզում եք տաքսով ճանապարհ ենք ձեզի։ Հնարավոր է, հա։ Հա, ի՞նչ ա եղել, մեքենա նստելու եք գնաք։ Եթե հնարավոր է, հայելի խնդրում եմ։ Հա, եկեք, ինչը կան, խնդիր չկա։ Օգնեմ։ Պահոցի լոբին է։ Հա, հա։ Փորձեք, փորձեք շատ համով է։ Մերսի։ Մերս ուրա։ Հոգնած էր, գնաց պարկելու։ Ամբողջ օրը ձեր հետևից վազվզել է խեղճ ընկերուհիս։ Դե սեղանը ես գցեցի էլի։ Ապրես արևտոտ, ապրես։ Ծածանվել Լուսինեի առաջարկած նախագիծը շատ լավն է։ Եթե մենք այդ օրակարգով շարժվենք ու այդ մարտիկ էլ գան քաղաքից մեզ օգնեն, ինձ թվում է միջև Նարեկի բանակի քեֆը հաստատ վերջացած կլինենք։ Ապրեք։ Պետք է հասցնենք, որ Նարեկին էլ փարկով պատվով ճանապարհենք ծառայության։ Անկեր ջան, եթե դու իրոք չես կարող այստեղ մնաս, մենք էս կճանապարհենք։ Մենակ էս մի խփելի։ Մի ցավացու կծեց ապե։
Աշխատանքը ո՞նց է։ Դուրդ գալիս է։ Այդ դրան աշխատանքը լեն ասում։ Դրանից մարդ կարա գող լինի։ Բա մնացել ես, չես գնում։ Էլի մնացել եմ, բայց մնացել եմ, որ Լուսին իրեն մենակ չզգամ։ Մենք էլ էջ, հա։ Չէ, դուք ո՞նց էջ։ Արև դա, սիրտդ լեն պայի։ Ճայլա, չի հասկանում ինչ ա խոսում։ Դե հաց գերեք, հաց գերեք։ Լուսինեն այսօր ընդհանրապես հաց չի գերել։ Ահա։ Դե դեր։ Քեզ ինչ եղավ։ Այս հավին մորթել եք։ Բա ու ողջ առողջ չէի եփելու աղջիկ ջան։ Այդպես ջոգել եմ, դուք մենակ հավ եք ուտում, ձեր սամ։ Լավ ջան, դես ու քեզ քաշի։ Հացդ գեր։ Հեկելա սովորածնում ա, ոնց պիտի ապրենք, ինչ պիտի անենք։ Էլ մի ասածած Սամբել։ Ձեր սամ մեն ավտո կանգնես։ Լավ մի հատ տեսով ինչա։ Շիրվա քեսին էսի չխաբարա։ Երկուն տասը գիշերվա քես, հա։ Եթե մարդիկ ստեղ առավոտը ժամը 6-ին են արտանում, իրանց համար գիշերվա քես է։ Եթե դուք կիմանաք։ Մերի, ծանոթացեք Լուսինեի ընկերուհին։ Լուսի, ի՞նչ ես անում այստեղ։ Ոյ, խնդրում եմ մի հարցրու, այս հրաշքը ո՞ր քես տեսա։ Որոշարում ես աղջիկ Շերվա երազը, մերի ի՞նչ ես անում ստեղ այս ժամը։ Քես եկա։ Քեզ ի՞նչ։ Ես եկել եմ Լուսիի մոտ։ Ահա։ Քիչ-քիչ իրար հետևից բոլորը գալու են։ Ես երևի մանկապարտեզի փոխարեն հյուրանոց կառուցեմ։ Հա։ Նստի։ Նստի աղջիկ ջան։ Նստի հաց գեր։ Թե մոտած հավիտ չես վախենում։ Չէ, մերսի շատ։ Ահա, ես էլ գնամ Արուսին աչքա լուսանկանեմ, որ մի հյուր էլ ենք ունենալու։ Գերեք, գերեք։ Մերի, ոնց որ շատ սոված էիր, հա։ Ինչ կներեք, էլ ուղղակի առավոտվանի ճանապարհներին եմ։ Դե ինչով ես եկել որ։ Գնացքով։ Լավ, նավով չես եկել։ Հապես գնացք չի գալի մեր մոտ, ոնց ես գնացքով եկել։ Ուհու։ Ես դա ուշ իմացա ուղղակի։ Քես եկե Մերի, ճիշտ ասում։ Է։ Ասում եմ եկել եմ ընկերուս տեսնեմ։ Ուզում էի անակ ընկալ անեի։ Վեժամին։ Ուհու։ Ուղղակի ամեն ինչ մի քիչ թար ստացվեց էլի։ Էս մեկին որտեղ ենք տեղավորելը։ Մեր տանը։ Հա, ճիշտ։ Մամայի սենյակում կքնի, մեծ նեղություն չի պատճառի։ Հա։ Հա, Մերի ջան, հա, մեր տանը կքնես։ Հա, օքեյ։ Սոնա ջան։ Կանի խոսալու բանն է քո, Սոնա։ Ես Մոսկվա չեմ գնալու, եղավ։ Էլ դու չես որոշում։ Պապի չես ուզում էլ ինձ պահես, հոգնել ես ինձանից։ Այ բալա ջան, ինչ ես հիմար գլխիցը դուրս տարիս։ Նա ինչի՞ ես տենց բան արել։ Որովհետև քեզ քո ծնողներն են պետք։ Հերիկը կողքից տստես։ Գնա հորդ մորդ մոտ։ Ես Մոսկվա չեմ գնալու։ Եթե պետքա կգնամ ուրիշ տեղ կապրեմ, կամ կփախնեմ անտար, էլ ինձ չես գտնի, բայց Մոսկվա չեմ գնա։ Ինչ անտար, ինչ բան, ինչ ես գլխիցը դուրս տալիս։ Համարի Մոսկվայում եմ, գնացել եմ, էլ չկամ, ստեղ չեմ։ Հիմար մի խոսի։ Ես Մոսկվա չեմ գնալու։ Գնալու եմ, ինչ չգտնես, բայց Մոսկվա չեմ գնալու։ Կանգնի Սոնա, Սոնա կանգնի։ Սպասի, հետ արի ասում եմ։ Դու հետ արի։ Չորացած ճյուղերն եմ ակրում։ Մի վախեցի, ես որ ոչ միքի չեն մորթելու։ Լավ, երեկվանի ձորը կարում։ Վերջապես թագուհիները վեր կացան։ Շուտ լվացվեք սեղան դրեք, Անուշ, աղբերդ ոչ իմ բան չի կերել։ Վայ, էլ ոնց կլներ։
Ո՞նա գալիս։ Կարո՞ղ է բուժքույր կանչես վիրակապեն, կամ ձեր գյուղում շտապօգնություն կա։ Հենա ասում եմ Արյունա գալիս։ Ինի չեղավ։ Վայ քորանամ ես։ Հլա նայեմ։ Է։ Հա։ Դնա շենի աղջիկ վախեցա։ Սոնա ջան, ես ինչ ա եղել։ Ես կփախնեմ նելի տոտա։ Կգնամ անտար, ինձ էլ ոչ մեկ չի գտնի։ Ինչի՞, ինչ ա եղել, այ բալա։ Պապիկ ուզում ա ինձ ուղարկի Մոսկվա, պապան էլ արդեն Տոմսի հարցերով ա զբաղված։ Նելի տոտա, չեմ ուզում գնամ, խնդրում եմ էլի մի բան արա, թող պապին համոզվի ինձ չուղարկի։ Ես ախար ինչ ասեմ, որ համոզեմ։ Ես ինչ անեմ։ Վարդան։ Մամա, մենք ինչ կարանք անենք, եթե իրա ծնողները տենց են որոշել, ուրեմն մենք չենք կարող ոչ մի բան անենք։ Սպասի Սոնա, սպասի այ բալա։ Ի՜, վարդան, վարդան։ Մամա, դու մի խառնվի, իրա ծնողների գործն է, ինչ կուզեն կանեն։ Խեղճ Սոնա,